2 ամիս առաջ վիդեո նկարեցի, ասի Երևանը արդեն հագեցել է անշարժ գույքի առումով։ Երևանին կից որ քաղաքներում կուզեք մենք բնականներ հող առնենք, շենք կառուցենք, special for us, for you, յանի անգլերեն խոսում էլի, ձեր համար, ասի որտեղ կուզեք, ով ամենաշատ կոմենտները գրի, այդտեղ էլ սարքելու ենք։ Ուրեմն հերթականություն նախ ասեմ, երրորդ տեղը եղել է Աբովյան քաղաքը, երկրորդ տեղը եղել է Աշտարակ քաղաքը եւ առաջի տեղը, որտեղ մենք հողը առել ենք ու սկսել ենք շինարարությունը, դա Մասիս քաղաքն է։ Համար առաջի կոմենտները ու անձնական նամակները, որ ինձ գրում են, Մասիսից շատ իրականում ամենալավ լոկացիան է գտնվել, ինչի, որովհետև Երևան մտնող ճանապարհներից ամենաթեթև հագեցած, ամենամեծ ճանապարհը, բետոն կենբան, ամենալավ ճանապարհը Մասիսից Երևան մտնող ճանապարհն է։ Երբեք պրոբկա չի լինում, մաքսիմում Մասիսից Երևան մտնես, ցիրկի սվետաֆոր պրոբկա բռնես։ Նոր ֆանտաստիկ նախագիծ Մասիս քաղաքում։